Ներբեռնեք Armed eHealth բջջային հավելվածն այսօր։ Armed eHealth բջջային հավելվածը կօգնի ձեզ ստանալ COVID-19-ի դեմ պատվաստման ձեր վկայականը, ինչպես նաև կապ հաստատել կամ հանդիպում նշանակել առաջնային օղակի կամ ամբուլատոր ծառայության ձեր բժշկի հետ։ Armed eHealth բջջային հավելվածը կարող եք ներբեռնել App Store-ից կամ Google Play-ից։ Ներբեռնելուց հետո գրանցվեք համակարգում, լրացնելով ձեր անունը, ազգանունը, հայրանունը, ծննդյան ամսաթիվը։ Ապա սեղմեք շարունակել կոճակը և լրացրեք ձեր հեռախոսահամարը։ Ուղարկել կոդ կոճակը սեղմելիս ձեր հեռախոսահամարին կստանաք հաստատման կոդ։ Հաստատման կոդը լրացնելիս և օքեյ կոճակը սեղմելուց հետո արդեն մուտք կգործեք համակարգ։ Եթե անձը արդեն իսկ գրանցված է Armed համակարգում, կարող է մուտք գործել լրացնելով հեռախոսահամարն ու գաղտնաբառը։ Մուտք գործելուց հետո ընտրում եք COVID-19 բաժինը։ COVID-19 բաժին մուտք գործելուց հետո արտացոլվում է տվյալ անձի անձնագրի լուսանկարը, անունը, ազգանունը, հայերեն և անգլերեն։ Եթե անձը դեռևս պատվաստված չէ, ապա COVID-19 բաժնում կարտացոլվի հաղորդագրություն, որ պատվաստումների վերաբերյալ տվյալներ առկա չեն։ Պատվաստված լինելու դեպքում հայտնվում է տեղեկություն պատվաստանյութի տեսակի ու պատվաստման ամսաթվի մասին, ինչպես նաև արտացոլվում է կանաչ գույնի QR կոդ։ Սքանավորելու դեպքում այն ձեզ ավտոմատ տեղափոխում է armed.am կայք։ Հավելվածում նաև կա հնարավորություն տպելու ձեր պատվաստված լինելու մասին հավաստագիրը։ Ներբեռնեք Armed eHealth բջջային հավելվածն այսօր App Store-ից կամ Google Play-ից և ստացեք COVID-19-ի դեմ պատվաստման ձեր վկայականը։